Արցախցի պատանիները նորից են բացել մեծ եռագույնը ու շրջում են Ստեփանակերտի գլխավոր փողոցներով։ Արցախում ամեն տարի այսպես են սկսում երկրի գլխավոր տոնը Հայաստանի ու Արցախի նախագահների մասնակցությամբ։ Անկախությունը արդեն հրճակվել է, դա մեր ժողովրդի իրավունքն է եւ այդ իրավունքը իրացված է արդեն։ Հիմա խոսքը գնում է նրա մասին, որ դա պետք է միջազգային օրենք ճանաչվի, ինչպես գիտեք, տարբեր միավորների մակարդակով աճանաչումը տեղի է ունենում, այդ գործընթացը շարունակվելու է եւ մենք անպայմանացնելու ենք միջազգային ճանաչման։ Անկախության առաջին բռունցքները վերածննդի հրապարակում բարձրացան 27 տարի առաջ էր։ Ժողովրդական պատգամավորները Լեռնային Ղարաբաղի եւ Շահումյանի շրջխորհրդի համատեղ նիստում ինքնավար մարզը հրճակեցին անկախ պետություն։ Անկախության հրճակագիրը կարդաց Արցախի Հանրապետության առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Այսօրը օրը, երբ մեր ողջ հայ ժողովուրդը իրեն վերադարձեց հպարտությունը, հաղթանակի քաղցր զգացումը, վստահությունը իր ուժի եւ ապագայի նկատմամբ։ Մեր տղաները իրենց կյանքը իզուր չեն տվել։ Տվել են համար, որպեսզի այս երկիրը դառնա ավելի հզոր։ Հաղթողներին Արցախում ամենօրեն հիշում, հաղթական քայլերթը նրանց որդիներն են նվագում, բարձր են փչում անկախության անուղղելի զավակները։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։